Ihr McDonald Wing. Herr Stark, Schott Pors, Schott Urich, Schott Vesta. Immer Uren genug, wa? Այո, վաղը ժամը 12:20-ից մենք, ինչպես ասացի, Կարմիր խաչի մոտից շարժվելու ենք դեպի Վանաձոր, ժամը 4-ին Վանաձորում ենք լինելու։ Սա ուղղակի միջանցից ասեմ։ Բայց մինչև մեր որոշակի իմաստով միասին տեղ գնալը, ուզում եմ նախորդ խոսքս ավարտել, և հետո արդեն մյուսները։ Մեր պայքարը երկու ուղղությամբ է։ Դժբախտաբար ներքին և բնականից արտաքին։ Եվ հստակ կերպով մեր ուղերձն է Ալիևին և նրա կողքը գտնվող բոլոր այն շահառուներին, որոնք խնդիր ունեն մեզ հետ, որ ձեր ծառաները շուտով հեռանալու են, դուք մտածեք, թե ինչ եք անում։ Ես շատ ցավում եմ, որ մեր իմ պետության իշխանավորների հանդեպ այդպես եմ խոսում, բայց այլ նկարագիր չունենք, քան ծառա լինելը։ Մեր ամբողջ շարժման բովանդակությունն ու էությունը, Հայաստանի Հանրապետության շահնը և մեր հայկական օրակարգը, այն չի կարող լինել որևէ ազդեցության ներքո, որևէ ուղղորդման և որևէ թելադրանքի։ Հետևաբար մեր կյանքին ու կենսագրությունը նայող առաջին թշնամուն հստակ կերպով մեր պատգամն է։ Ոչ դու, ոչ էլ քո գործընկերները, Հեյդարի որդի, Իլան, որևէ կերպով չեք կարող պարտադրել այն, ինչ ամբողջությամբ հակառակ է մեր կամքին, մեր կենսագրությանը և մեր գոյությունը։ Հայությունը իր խոսքը դեռ ամբողջական իմաստով չի ասել։ Այն, ինչ քեզ ու քո գործընկերներին կամ ծառաներին թվում էր, թե դուք արդեն Հայաստանում իրականացրել եք, չարաչար սխալվում եք։ Նույն արձագանքները գալիս են և իրենից, և իր այստեղի ծառաներից, և բոլոր աստիճանների վրա։ Մենք, ժողովուրդ ջան, շատ ծանր պայքարի մեջ ենք, շատ ծանր, ծանր պայքարի մեջ ենք, որովհետև 30 արծաթով իշխանության հասած պատահականությունները այսօր աշխարհին մեր անունով ու մեր դեմքով են ներկայանում, կամ իրենց դերքով մեր անունով են ներկայանում, և դա անարգանքը մեծապես։ Այդ 30 արծաթը ոչ միայն իրենք, այլև իրենց է մնացած խողովակները, իրենց համար դարձրել են այսպես կոչված քաղաքականության հիմք, և միայն դրանով են ապրում, ուրիշ արժեք գոյություն չունի իրենց համար։ Մենք ոչ արձագանքելու ենք նրանց խոսքերին, ոչ անդրադառնալու ենք, ոչ խոսելու ենք։ Տեսեք, երեք և այսօր գազալցակայանը պայթել, փառք Աստծո, մինչև այսօրվա տվյալներով զոհեր չկան, նախ այդ վիրավորներին մեր բարի մաղթանքներ և շուտապույտ ապակինում են։ Բայց ինչու է գազալցակայան պայթում։
որովհետև չի գործում ոչ մի հաստատություն, որովհետև կանխարգելով, վերահսկող որևէ ինստիտուտ չի գործում։ Եվ դա պարզապես մի օրինակ է մեր կյանքին, որը տարածվում է ողջ պետության մակարդակով։ Դա տեսանելի մասն է, այն անտեսանելի մասը, որի տակ մենք ապրում ենք և որով գործում են, և մեր կյանքերը կապված են ուղղակի այդ վտանգների հետ, կլինի արտաքինից և թե իմասնավորի ներսից։ Եվ ինչ է տեղի ունենում, գազալցականը պայթունը մարդը վեր է կենում գնում հեծանիվ քշելու։ Սա է տեղի ունենում, իրենց մեղքով է դա, ուրիշ կերպ չկա։ Եթե չափանիշների, ստանդարտների, նորմատիվներին համապատասխան լինեն ամեն ինչ, դրանք տեղի չեն ունենա այդ վթարները։ Սա ոչ միայն մեր վերաբերմունքն է լայն իմաստով, որպես ժողովուրդ, այլ նաև պետական կառուցվածքների, ստրուկտուրաների, այսպես ասած, գործառույթն է առաջին հերթին։ Լորի և տավուշ աղետը, հիմա գազալցը կայան, վաղը չգիտենք ինչ, մյուս օրը չգիտենք ինչ, դեռ մեծ բաների մասին, մեր ընդհանական կյանքի վտանգների մասին չեմ խոսում, անվտանգային ամբողջ համակարգը ձախողել են բարիս ամենալայն իմաստով, դեռ դրանց մասին չեմ խոսում, ես զուտ խոսում եմ մեր կյանքի, կենցաղի, կենսագործունության հետ առնչվող իրադարձությունների մասին։ Հետևաբար, սայլը ևս մի ցուցիչ, որ այս մարդիկ իրենց հանցավոր անտարբերությամբ պարզապես իրավունք չունեն ամեն օր մեր կյանքը վտանգելու շարունակել լինել այս երկրի ներկայացուցիչները, մեր ներկայացուցիչները և կառավարիչները, և դա մենք լուծելու ենք։